Jen. I served with mod compositor, Panastert, Pierre Straget, Kaerek és olyan víz, de szaborzakai érekonne. Nincs hamergai érekon szkszele, már egy kacsiár vesztívű tűnő pokrik nevelő még állányi, gól vesz is állak, hogy van zaperok, bocs még állányi. Ángeli érekon. Անջապտրական է, նանքան նարեկացի կենտրոնի մասին խոսկս, ուզում եմ ասել, որ լինելու եմ շատ բաց դես հետ, որտև այսօր ինձ համար ատարողց խոր են, այն մի փոքր տարբերվում է բոլոր ամենայն ծրագրերից։ Եվ գիտեք ինչ, երբ գալիս երբ ամբով շանակերը գնած էր, լսում էր նրա ձայնը, նա երկերով գալիս էր դում, ես մատը փորձել, որմ ժոնուշ կտակոյ է, սլովը ես, սլոյ ազմենը դարագոյ է, ժոնուշկա, շտո ժ լուտշը դիր ես, պաստիպեն օբրս թոյ տուսկնե այստեր, ես ասկացա, որ երբ կարձեց, ես գտում եմ իմ պապայիս տուն, երբ փոքր է, երբ հապակվում են շատ մարդիկ, որտև մեզ մոտ այդպես է մեծ ընտանիք, բարեկամություն, ընկերներ, մեծ սրաններ, ուրախություն, ես այդպիսի միջավայում եմ պե որ ես զտնում այստեղ մայրվացի կետորում շնորակալություն։ Եվ անել արմոր բանը, որ ինձ համար բացայտվել այսում։ Ես մտարձեցի, գայա, դու համերկ չեսա, սա պարձապես դու ունգալի, որպես մի գիրկ, որը նոր Եվ մի անշանակ, բացիրով գրկի գլխավոր էջը, ես այդ տեղ տգրեի էի, նեմիրում եմ այս գիրկը իմ երեխաներին, Հուբիկին եղ ծինային, իմ թորներին, Ստեղային եղ Նիկային, նաև ինգային երկյանային, որոնք հայտնեցին, որ չե� Я хочу, чтобы вас все видели. Это мои дети. Спасибо вам большое. Анчар Шарагалы, Мимир, Фанери, Кортендрак, Антужова, Барен, Мудеку, Иренц, Море, Море, Рихме, Тарбер. Анчар Шарагалы, я зубав, Тендранцов. Итак, Герб Петкетсон, Верим, Таан и Рубенна, ես մի օր ինձ հարց տվեցի, գայա, դու պետք է ունենաս երեխա, բայց ինչ ես դու իրեն գալով, ինչ պետք է տանտաս դու իրեն, և անմիջապես եկավ պատասխանը, ես տալու եմ իրեն իմ սերը։ Եվ գիտեք այն սերը, որը ես սերմանդել եմ որտեղ ավրում էր իմ հայրը եր մեզ եվ հայրը գայրկը։ Այդ սերը գիտեք այդ կանով մեծ էր, որ այն շնորիվ այդ սիրում ստեղցվեցին իմ ստեղցագործությունները, երբ ես անսում եմ իմ ճանապարը շնորիվ այդ սիրում եվ շնորակալ բարուրի երեխա է, ես գրեցի վարսը, ուտեպ ես նրան կնասում էի և ակամած ընդեց այդ վարսը։ Այդ վարսը այդպես իր մնաց և մնաց այդ ու հետև հինք տարեկան Հումիկս երբ սիրահարվեց Մարիամ անունով միաղջկա վրա, ես գրեցի մանկական դենքյան, մյուզիկլ, այն մյուզիկլը 51-թվականին Շվեցարիայում դասուցադրվեց Իգիտյան Մետադրոնի շնորհիվ
եւ այդ վայսը որպես կա այնտեղ եւ այդ Մարիամի երազ այնպես կոչվեց այդ մուզիկա մոտակա։ Այսինքն այսպես է, երբ ստեղծագործում ես, ոչինչ, եթե դու ստեղծագործում ես, ես ոչինչ չի կարող կանխարել, դու պարզապես կարում ես, այնպես, երբ մի օր հասկացա, որ կա մի ինչ-որ մի ուժ, որը ինձ տալիս է այդ բոլոր իդեաները, որտեղ երբ հասկանում ես, որ երբ ծնվում է միանգամայն խոսքերով եւ երաժշտությամբ, լինի դա անգլերեն, լեզվով, հայերեն, թե ռուսերեն, դու հասկանում ես, որ դու չես ստեղծում, պարզապես դա քեզ ստեղծում է եւ ես ուղղակի ամեն անգամ հիացմունքի Ռուբենել եմ ապրում։ Շնորհակալություն։ Այժմ ես գիտեք ինչ, պետք է մեծ սիրով եւ ուրախությամբ նշեմ, երբ նրանք իմացան, որ տեղի է ունենալու այս միջոցառումը, մի անգամ այն ասացին, որ նրանք են ուզում լինել իմ կողքին, եւ դա բնական է, եւ այսօր փոքրիկները 77% սաները, գոլեջի փոքր մեհեր, գոլեջի սաները մեզ հետ են։ Ես նտրում եմ Երևանի մոտեցերից։ Մոտեցերի, մոտեցերի։ Մենք նրանց են, մենք մեծ ընկերներ են նրանց են, և արել են բազմաթիվ աշխատանքներ միասին, և ես շատ ուրախ եմ, որ Կարինե Մոնայանի շնորհիվ ես հետո եկար եմ խոսել Կարինե մասին, ծանոթացա Միլայն Սարգսյանի դպրոցի տնօրեն, Իրեն Արշալմիսյանի, և Նարայան ձեզ հետ, որը օգնեց ինձ ուրեմն երեխաների հետ պատրաստել ծրագիրը, քանի որ ես հիմա չեմ առաջվում, քիչ եմ առաջվում ձեզ հետ, և երիտասարդ բոլոր ուսուցիչներին, որոնք դասավանդում են փոքր նաև քոլեջում, ես ուզում եմ ողջունել Միլայն Սարգսյանը, Իրեն Արշալմիսյանը, Նարայան ձեզ հետ, բարի ուրիշ։
Thank you.
հասարելի անմիտ հենտերի, երբ եմ ընտվում են որ մտքի տերի, լավ է ավելի կան միտքը հզոր, երբ վիտակցում ես, որ շատ ես անզոր, երանիրը լանց, որոնք ան տարբեր, չընդունելով սիրոդ են հապեր, կարող են ապրել առանց գացմունք, տեսնելով հանդեց, չունեն առուզմունք, երանիրը լանց, ու սիրտը կնած, չտանչում այն ու սիրուց ուրացած, ու չի խարանել խոսկը բերանիր, սարին ու կարին հաստար կերանիր, երանիրը լանց, որոք անտարբեր, չընդունելով սիրոդ են հապեր, կարող են ապրել առանց գացմունք, տեսնելով անդերց, չունեն
Thank you.
պետք է անպայմանասեմ, որ Կարինեին ինձ հետ կապում է շատ երկար պատմություն, որտեղ մտերիմ եւ հարազատ էին մեր ծնողներ, եւ մենք այսօր շարունակում ենք ոչ միայն այդ ընկերությունը, այլ նաեւ արդեն ստեղծագործական միացված վիճակ, որովհետեւ Կարինան սկսեց գրել եւ նկարել 2009 թվականին, եւ շատ ուրախալի փաստ այսօր կան 9 ստեղծագործություն, որոնք գրված են Կարինայի խոսքերով. Ես ողջունում եմ ինձ, Կարինան։ Հաստը, որ մենք այսօր այստեղ են, շատ մեզ դեր է Կարինայի դերը, որտեղ 32 մարտի երբ եղավ միջոցառումը, Կարինայի նվիրված նրա գրքի շնորհանդեսը Միությունում կոմպոզիտորների, նա շատ կարճ ու կոնկրետ ասացիս մյուս հաջորդ մեր հանդիպումը կկայանա Գարնե Կիսոյանի ստեղծագործական երեկոն։ Կայացավ, և նաև իհարկե դրա դերը կա իմ աղջկա, իմ ծնողի, որ իմ կողքին է, և միշտ ասում է, «Մամա, մամա, մամա, պետք է տպել բանաստեղծությունները», բայց դա այսօր բանաստեղծությունները երեկո չէ, այսօր երաժշտական երեկո է, շնորհակալություն։ Եվ հիմա այդ 8 ստեղծագործություններից, որոնց մասին ես ասացի, մենք ներկայացնենք ձեզ Միզաբուտկա, Անորուկ։ Իսկ իմ երկը, լուրով մայա, գրվեց 25-ին
Вышла замуж, проиграла.
ծրագրել անհամապստյանին, որը կկատարի նիստեղծագործություն, որը գրվեց 78 թվականին, երբ ես խնդրեցի ընտանիքին, որ ինձ մեծացրել էր։ Այդ երգը հնչեց Մոսկվայում 87 թվականին Մարինա Գրիգորյանի կատարմամբ և արժանացավ առաջին մրցանակին։ Մերիկ Մարիսակարյանի ձիրերովն էր,
эстрадային симфոնիկ մանրախմբի եւ այսօր այդ երգը ուզում եմ անպայման ձեզ ներկայացնել եւ այն կատարի հրաշալի երիտասարդ Ռաֆայել Հովհաննիսյանը, որը արդեն բավականին ճանաչված է։ Ռաֆայել Հովհաննիսյան Ինգա Հակոբյան, կատարի դեսամար իմ քեզ
Thank you.
Հանկարծ Էլվինայի ուսանողներից մեկին։ Այսինքն ես հիշում եմ, երբ նրանք պարապում էին Հարութ Ռեյ։ Խնդրում եմ։ Հարութ Ռեյի այն երգերից մեկը, որի խոսքերի հեղինակն եմ ես, իսկ երաժշտությունը գրել է Հարութ Ռեյ։ Yeah.
Զաքարյանին, որը նույնպես Գայանե Հովանեսյանի ուսանողն է. Մայրիկոն
Ռուբենին։ Եվ ապսոսում եմ, որ նորը, որ նորը այսուր այստեղ չէ, մեզ է, որ նորեն է, նորը վարդանոս Հարսյան, ևս իմ նարկության ընկերում, շատացին։ Thank you.
Oh.
храни Господь тебя теперь. Всех земных тебе благ и больших тебе творческих высот. Спасибо.
всегда рядом с нами, со всеми. С днем рождения, да, Адриджан, и вообще ничего случается не бывает. Вместе с вами. Вместе с вами. Я тоже хочу всех нас поздравить. Это праздник. Праздник песни, праздник прекрасных слов, музыки, исполнителей. Посмотрите, как многогранна ее музыкальная композиторская деятельность, что она пишет песни для вот этих маленьких крошек, которые нас так обрадовали, и пишет песни для взрослых, и для бабушек, и для всего мира. Эти песни должны звучать, они потому что поглощают и заполняют душу, они нам очень нужны сейчас, в это непростое время. Спасибо, Гарнычан, спасибо, Гарнычан. Я между вами загадываю желание. Да будет свет, да будут песни Гарнычан. Браво!